Պարոն նախագահ, իշխանություններին մեղադրում են Արցախից ձեռքերը լվանալու մեջ խնդիրներով չզբաղվելու եւ ասում են, եթե 18-ին ասում էին Արցախը Հայաստան է եւ վերջ, հետո նշաձողը իջացրեցին ու հիմա գրեթե Արցախի մասին չեն խոսում, այլ Ստեփանակերտ Բաքու երկխոսության մասին են խոսում։ Դուք արդյոք այսպես նահանջ տեսնում եք իշխանությունների կողմից Արցախի խնդրի հետ կապված։ Չէ, ես կարծում եմ ընդհանրապես կա ճշմարտությունը ասելու եւ հիմա ճշմարտությունը լսելու պատրաստակամության խնդիր։ Մենք հասել ենք այն հանգրվանի, որովհետեւ որ մենք իրականում պետք է կարողանանք ապահովել Լեռնային Ղարաբաղում ապրող մեր հայրենակիցների անվտանգության հարցը լուծենք։ Եվ այդտեղ տեսեք ինչ է, եւ տեսեք որևէ մի մեկնաբանություն, որ ուղղված է նրան, որ իշխանությունը մոռացել է դրանով չի զբաղվում, ընդհանրապես իրականության հետ կապ չունի, մեր ժամանակի մեծ մասը հենց նվիրված է դրան։ Շատ բարդ բանակցային գործընթաց է ընթանում, շատ բարդ իրավիճակում է, խնդրում եմ դա հաշվի առեք, եւ որևէ մեկի մտքով դուք չասնի, որ այդպիսի տրամադրություններ կա իշխանությունում, չի եղել ու չի կարող լինել։ Արցախ Ադրբեջանի կազմում ճանաչելը դրան նպաստում է, պարոն նախագահ։ Տարաձայնությունները հիմնական հարցի շուրջն է, որ վերաբերում է տարաձայնությունները։ Եկեք շատ չբացենք, որովհետև իրականում շատ դեպքերում մեր տարբեր հայտարարություններ կամ մեկնաբանություններ իոքու չեն լինում, որովհետև հակառակորդ կողմը ընդհանրապես հղում է անում Հայաստանի Հանրապետության տարբեր պաշտոնյաների տարբեր մեկնաբանությունների։ Մեր իհարկե ձգտումն է հնարավորինս շատ շուտ խաղաղության համաձայնագիրը ստորագրենք, որպեսզի մենք այսպիսի անընդհատ հերթական դեպ անորոշ իրավիճակում չհայտնենք այն արդյունքը, որ կարող է սահմանում զորքեր կուտակվեն, կարող չկուտակվեն։ Մենք նրանք վստահել ենք միջավայր, որտեղ վաղվա հետ կապված նաև սահմանդերանձեր մխելության և մեր ինքնաշխանության կորստի հետ կապված որևէ խնդիր չունենք։ Արագ ձեր գործընթացի մասին մասնակցել եք, տեղեկացնում եք։